Արցախի Արեգասարի բարձունքը գրաված չեն եղել հայ զինծառայողները, պարզապես որոշակի հաջողություն են ունեցել այդ տարածքում, իսկ գեներալ-մայոր Միքայել Արզումանյանն էլ նահանջի հրաման չի տվել։ Այս մասին պնդում է Միքայել Արզումանյանի պաշտպան Երեմ Սարգսյանը։ Պնդում եմ, եւ այդ ապահովությունը քրեական գործում կան, որ Արեգասարը հետ չի գրավել, այսինքն գրաված չի եղել, այնտեղ որոշակի հաջողություն է եղել հյուրային ստորաբաժանների կողմից, եւ այն անձինք, ովքեր այնտեղ ներկա են եղել, ունեն որոշակի այլ խնդիրներ, այլ ցուցմունքներ տալու։ Այսօր գեներալ-մայոր Միքայել Արզումանյանի գործով դատական նիստն էր հակակոռուպցիոն դատարանում, որն անցավ դռնփակ։ Արզումանյանը մեղադրվում է 44-օրյա պատերազմի ժամանակ իր լիազորություններից դուրս գալու և Արեգասարի բարձունքը գրաված հյուրայիններին նահանջի հրաման տալու մեջ։ Ըստ քրեական գործի 2020 թվականի սեպտեմբերի 28-ին Ադրբեջանի զինծառայողները գրավել են Արցախի ռազմավարական նշանակություն ունեցող Արեգա բարձունքը, իսկ սեպտեմբերի 29-ին հայ զինծառայողները հակագրոհ են իրականացրել և հետ վերցրել բարձունքը, սակայն Միքայել Արզումանյանի հրամանով հետ են նահանջել և այլևս չեն հաջողել կրկին գրավելու գործում։ Արեգասարի դրվագին անդրադառնալով պաշտպանը նշեց, որ իրավապահների կողմից պետք է դիտարկվեր նաև այն վարկածը, որ զինծառայողները ինքնակամ են լքել տարածքը, ինչը քննիչները բացառել են։ Իսկ թե ինչու է Միքայել Արզումանյանը գնացել Արեգասարի տարածք, պաշտպանը նշում է. Պարոն Արզումանյանը գնացել է որպեսի որոշակի ստորաբաժանում ա եղել, որ այդ կապը կտրված ա եղել, գնացել ա որպես այդ անձնակազմին գտնի և պտտվել ա ոչ միայն այդ հատվածում, այլ շատ խորը հատվածներ ա գնացել, նույնիսկ հրթիռակոծության տակ հայտնվելով և այլն, փորձել է անձնակազմին գտնի։ Երեմ Սարգսյանի խոսքով Արցախի պաշտպանության այդ ժամանակ նախարար Ջալալ Հարությունյանին նույնիսկ չի զեկուցվել, որ Արեգասարի բարձունքը գրավել են հայ զինծառայողները, հետևաբար ըստ պաշտպանի գրաված չեն եղել։ Այնուամենայնիվ կան անձինք, որոնք ցուցմունք են տվել Միքայել Արզումանյանի դեմ նահանջ հրաման տալու համար։ Մի քանի անձինք, որոնք որ սերտ փոխկապակցված են իրար հետ և այդ իրադարձությունների ուղիղ կիզակետում են դրվում։ 44-օրյա պատերազմի ժամանակ պաշտպանության բանակի ղեկավարի պաշտոնը ստանձնած Միքայել Արզումանյանը մեղադրվում է նաև Շուշիի համար ընթացող պայքարում ոչ բավարար թվով զինծառայողներ ներգրավելու և ոչ հավաստի տեղեկություն վերադասին փոխանցելու համար։ Մինչդեռ պաշտպանը հիշատակում է, Միքայել Արզումանյանը նշանակվել է պաշտպանության բանակի ղեկավար 2020 թվականի հոկտեմբերի 26-ին ծայրահեղ ծանր պայմաններում։ Սակայն նրա նշանակվելուց հետո, ըստ Երեմ Սարգսյանի խոսքի, հայկական կողմը քիչ թվով զոհեր է ունեցել։ Թե ինչու է պաշտպանության բանակի ղեկավարի պաշտոնը ստանձնած Միքայել Արզումանյանը նոյեմբերի 6-ին վերադասին գրավոր կարգով զեկուցել, որ շարունակում է խնդիրը կատարել, այդ թվում Շուշի քաղաքի ուղությամբ, այն պայմաններում, երբ նոյեմբերի 5-ի երեկոյան հակառակորդի խմբերին հաջողվել է ներթափանցել Շուշի քաղաք, պաշտպանն այս հարցում ևս ունի բացատրություն։ Եվ Արզումանյանն էլ, որ ասել է իրավիճակը վերահսկել է այնքանով, որքանով դեռևս պաշտպանությունը իրականացնում, այսինքն չի դադարեցրել պաշտպանվել է։ Հիշեցնենք, որ Հայաստանի վարչապետ Նիկոլ Փաշինյանը ազգային ժողովում օրենսդիր գործադիր հարց ու պատասխանի ժամանակ ընդգծեց, որ ինքը Միքայել Արզումանյանի նահանջի հրաման չի տվել։ Կամ ինքը վերևից հրաման պիտի ստացած լինի, ես պիտի տված լինեմ այդ հրամանը, ես գիտեմ, որ ես այդ հրամանը չեմ տվել։ Ուրեմն ինքը ուրիշ տեղ ունի վերև, որտեղից ստացել է հրամաններ և կատարել է։ Որտեվ եթե ես տված լիներ այդ հրաման, այդ մարդը պրոբլեմ չուներ, կասեր վարչապետը հրամայել է, կատարել եմ, ես զինվորական մարդ եմ։ Բայց քանի որ ենթադրում եմ ինքը մի տեղից է հրաման ստացել, որտեղից հրաման ստացած լինելու փաստը խոստովանելու պարագայում ինքը ավելի լուրջ մեղադրանք կստանա, այսինքն կստանա լրտեսի, հայրենիքի դավաճանի մեղադրանք, ինքը ասում է մեղավոր եմ, ինձ ամբուծության համար դատեք։ Ինչքան է հասնում, 7 տարի է հասնում, դատեք։